Այն բնակավայրերում, որտեղ ազգային փոքրամասնությունների բնակչությունն է կենտրոնացած, տեղական իշխանությունները պետք է ապահովեն որոշակի ծառայությունների մատուցումը ազգային փոքրամասնության լեզվով։ Ընդ որում այն պետք է մեծանա բնակչության քանակական աճի հետ միասին։ Այս մոտեցումը միջազգային իրավունքում ստացել է ծառայությունների մատուցման սահող սանդղակ անվանումը։ Այդպիսի ծառայությունների մեջ կարող են մտնել օրինակ կարևորագույն պաշտոնական փաստաթղթերի թարգմանությունը, ոչ պաշտոնական կամ փոքրամասնությունների լեզվով գրավոր եւ բանավոր դիմումների ընդունումը պետական մարմինների կողմից, պետական մարմինների կողմից գրավոր եւ բանավոր դիմումների նույն լեզվով պատասխանը, որով ներկայացվել են դիմումները, փոքրամասնությունների լեզվով խոսող բավարար թվով աշխատողների առկայությունը վարչական մարմիներում, փոքրամասնությունների լեզվի օգտագործումը վարչական մարմնի ամենօրյա աշխատանքի մեջ։ Այս պահանջները սահմանվում են մի շարք եվրոպական եւ միջազգային փաստաթղթերի դրույթներում, ինչպիսիք են օրինակ կենտրոնական եվրոպական նախաձեռնության փաստաթղթի 13-րդ հոդվածը, ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության մասին շրջանակային կոնվենցիայի 10-րդ հոդվածը, եվրոպական խարտիայի 10-րդ հոդվածը, Օսլոյի հանրարականների 13-րդ կետը։ Այս բոլոր փաստաթղթերը վկայում են ազգային փոքրամասնությունների հատուկ իրավունքի մասին, ըստ որի վերջիններս կարող են պետությունից պահանջել օգտագործելու իրենց մայրենի լեզուն բոլոր այն դեպքերում, երբ այն հիմնավորված է եւ արդարացված։ Եթե սահող սանդղակի սկզբունքը չի օգտագործվում, ապա խախտվում են միջազգային եւ եվրոպական իրավունքի նորմերը, որոնք զետեղված են բոլոր այս թվարկված փաստաթղթերում։ Իհարկե, երբեմն հնարավոր չէ որոշել որոշակի մեծություն կամ տոկոս, որի պարագայում փոքրամասնությունը ձեռք է բերում իրավունք պահանջելու, որ իր լեզուն օգտագործվի տեղական իշխանությունների կողմից, քանի որ յուրաքանչյուր իրավիճակ յուրահատուկ է, բայց յուրաքանչյուր առանձին դեպքի համար պետք է հաշվի առնվեն ամենակարևոր գործոնները. ազգային փոքրամասնության թվականակը, որը խոսում է տվյալ լեզվով, տվյալ լեզվի անհրաժեշտության աստիճանը, փոքրամասնության բնակչության կոմպակտությունը, պետությանը հասանելի ռեսուրսների չափը, փոքրամասնությունների լեզվով մատուցվող ծառայությունների բնույթը եւ այլն։